Orban վերջին զրույցն է հարկելի հարազատներ եւ ինչպես նկատեցիք անցնող օրերուն ձանուցումներուն եւ այս վերջին ձանուցման ուղագի Ուրբաթ Տեկնեմպերի 3-ի երեգոյան ժամի 7:30-ին Գլենդելի Սուրբ Աստվածածին եկեղեցու սրահի մեջ տեղի ունենա զրույց կլոր սեղան նվիրված հայ ապահական տաշնակցության 120-ամյակի եւ այդ տոնակատարություններու շարքին այս միջոցառումը որը հատկացված է հայ ապահական տաշնակցության գործունեության Պետական գառույցներեն ներս։ Այդտեղ նաև դերակացակ այդ զրույցի մասնագիտներեն մեկը, Բարոն Շահե Բարսումյանն է, Լիբանանի Հանրապետության նախկին, ուրեմն Երանթուժի եւ Ջարդարակիտության նախարար, ինչպես նաև երկար տարիներու Լիբանանյան խորհրդարանի հայ համայնքի երեսփոխան։ Լիբանանյան քաղուտը կամ Լիբանանահայ քաղուտը թերևս կարելի է ասել աշխարի վրա ծրված հայկական քաղուտներուն ամենեն գործոնն է եւ ամենեն աշխույժը։ Հատուկ պայմաններով Պերումով Լիբանանյան պայմաններ, ինչպես նաեւ Լիբանանահայկական պայմաններ։ Այդ պայմաններով լույսին տակ բնականաբար գործունեությունը պիտի ստանար դարբեր երանգ եւ դարբեր ընթացք եւ ահավասիկ ճիշտ այդ մասին է որ մենք կզրուցենք այսօր Պարոն Շահե Բարսումյանին հետ։ Բարի երեկո, պարոն Բարսումյան։ Բարի երեկո։ Շատ հաջելի է եւ ուրախություն իհարկե մեզի համար այստեղ մեր ստուդիոներեն ներս հյուրընկալել նախկին նախարարը, որը Լիբանանի Հանրապետության պատմության մեջ հայ քաղուտը ներկայացնող նախարար եղած է, ինչպես նաեւ մոտավորապես 10 տարի եղած է երեսփոխան Լիբանանյան խորհրդարանեն ներս։ Գսեի, Լիբանանահայ քաղուտը ունի յուրահատուկ դրույթ, մեր բոլոր քաղուտներուն հետ համեմատաբար, բախտած, այդտեղ որովհետև Լիբանանյան հյուսկենը ունի յուրահատուկ բնույթ, ինչպես նաև Լիբանանահայ գյանքը, այդ երանտին պերումով պիտի ունենար բնականաբար տարբեր ընթացք։ Հետևաբար, ինչպես դուք կփնորոշեք ընդհանրապես Լիբանանահայության գործունեությունը եւ Լիբանանեն ներս հայ պաշտոնադարի գործելակերպը Լիբանանյան պետական գարույցեն ներս։ Նախքան հարցումին պատասխանելու շնորհակալ եմ ձեզ հյուրընկալելու։ Խնդրեմ։ Եվ շատ ուրախ եմ, որ հայ ապահովական տաշնակցության 120-ամյակի առիթով ներկա եմ ես եւ ուրախությամբ անշուշտ։ Կալով Լիբանանահայության եւ մեր գազմագերբության, այսինքն թե Լիբանանեն Լիբանանի քաղաքական բանեն ներս։ Իրականության մեջ արդեն ամփոփեցիք դուք եւ Լիբանանը այդ ազատ երկիր եղած է մեզի համար եւ հայ քաղաքի համար եւ տաշնակցության համար, որ գրծած ենք մենք մեր թադերը, ըլլա մեր ասկային թադը, մեր բանչադիրության թադը, ըլլա համայնքային մեր Լիբանանի մեջ մեր իրավունքները պաշտպանելու տաշտ մի եղած է, որ մինչև վերջերս արդեն, ինչպես որ դուք կհետևիք, միշտ ալվոյ է մեկ արիտով, մենք գրծած ենք մեր գամքը կամ մեր ընդվզումը հրաբարագով մենք ադիգա ծույց տալ։ Իրականության մեջ պետք է երկու բաժնի, երկու մասի բաժնել մեր քաղաքական իրավիճակը, բադերազմեն առաջ կամ ավելի ճիշտ Թաևյան համացայնը կրեն առաջ եւ Թաևյան համացայնը կրեն յետքը, քանի որ բավական փոխված են մանավանդ քրիստոնյաներու իրավիճակը եւ դրված լալով որ մենք այդ խմբակի մեջ քրիստոնի իբր քրիստոնյա անշուշտ որ մենք ալ աստված ենք, մանավանդ 2000 տարի է հետ, դա 2000 թվականին հետ, երբ Հարիրիի, այս վարչապետ Ռաֆի Հարիրիի հանկությալ թերագադարությունը, քաղաքական թերագադարությունը սկսավ ավելի լայն ինքը մտածել եւ ուզեց հայկական աթորներու առնչությամբ հադուկ Բերութի մանավանդ մասնակցանի մասնակցին մեջը հադուկ օրինակից մը բանել, որբեսի ինքը կարողանա իր ուզած հայերը իբր երեսփոխան եւ ինքը ուզեց ադիգա լայն բլոկի մեջ առնել ադոնք, ինչ որ տաշնակցության համար անընդունելի վիճակ էր եւ այդտեղ են սկսավ արդեն
մեր հագատրությունը իր հետը, եւ չարնակվեցավ ադիգատ, շպախտապար իր մահվնե ետկը իր դուղ է։ Ասի գսեմ գորկը, որպեսի պացադրեմ, որ մենք պավագան, ուրեմը մի եղած է 72 են, մինչև 92 մենք ունեցած ենք 6 հայ երեսփոխան խորհրդարանի մեջ, և աստու բլոկ եղած ենք խորհրդարանեն ներս, 2007-ը ճշտադոր համար ասի պացադրեցի, որ 2007-ը պավագան մենք այդ ուղությամբ, այսինքն դժվարություններ ունին, կամ այդ ուժը չենք ներգրավեցնել, իբր երեսփոխանական բլոկ, բայց ուրիշ իրականություն կա, որ ասալ ամեն մարդ ականադես է ասոր, որ հայ համայնքը և մանավանդ տաշնակցությունը իր ընդրական ուժը բահած է, և եթե մենք երեսփոխան գործընծուցած ենք, ապա երեսփոխանները, որ գործընծրենք, հայերու ցայնով չէ, որ գործընծուցած ենք, կամ հայերին, որ հայ երեսփոխաններ գրծած է ունենալ, իր սուննի քվեներով է, որ գրծած է, ինչ որ մենք միշտ ուզած ենք ադիգա մատնանշել։ Ինչ կվերապերի բեդական գարույցներու մեջ մեր ունեցած, այսին ուժը կամ բաստոնեության բանը, նորեն պիտի ասեմ, որ ժամանակին մենք իրականության մեջ մեզի, որ գդրվեր մեզի բեդական գարույցներու մեջ բաշտոններ, չշպախտապար ժամանակին մենք չունեինք այդ մարդուժը, այդ երդասարտությունը, որ պատրաստված էր լեզույով և ուսումով այդտեղ բանել։ Հիմա, որ այդ երդասարտությունը ունինք, այդ պատրաստակամությունը ունինք, չշպախտապար քաղաքական վիճակը և գարգանտակը բաժնվելու այդչափ մարդիկ ես կսած է լալ, որ այսինքն չշպախտապար շատ դժվարությամբ մեր գազմագերբությունը, մեր հայկական բլոկը գրնագործել բաշտոնեությունները բեդական գարույցներու մեջ։ Ընդհանուր առմամբ այս ուղությամբ ասի է գրնամս։ Շատ լավ, պարոն Բարսումյան, ձեր պատասխանին մեջ կան 3 գեդեր, որոնք կարժե մանրամասնել։ Մեկը այն ինչին, որ արդեն անդրադարձակ, և բոլորս կհիշենք նաև հանկության վարչապետ Հարիրի մահվանի հետ, և հատկապես այս վերջին ընտրություններն առաջ և ընթացքին և շարունակությունը, Սադ Հարիրի հետ հարաբերությունները որոշ ժամանակ այնքան էլ հաշտ չէին, իհարկե, որովհետև նաև, եթե կարելի է ասել, հարիրիական քաղաքականություն մգար այդտեղ, բայց նաև գա մյուս երեսը, ես օրինակի համար կհիշեմ ամինժմ է ելին զավակներեն, մեկի հիմա չեմ հիշեր, որ մեկներ, այդ ընդրություններու կիշերը պարձրացա միկրովոնին ետևը ասելով, ճիշտ այս պարերով, որ ինչպես որ մենք կսենք հալալը լատ հաշնակցության, եյ հայքը շղել եյ բելը։ Գնշանակե, որ դագավին այդ գուսակցությունը, ներգայացնելով իհարկե լիբանանահայությունը, ոչ թե միայն ներգայացնելով ինքզինքը, դագավին կարողությունը ունի հարկանքը բարդացնելու։ Իսկ մյուս կողմեն, երկրորդ գետը, որոնց ուզեի անդրադառնալ, այսօր նաև Լիբանանյան և ներքին հյուսկենը արդեն փոխված է, կան քաղաքական նոր ուժեր, որոնց մասին արդեն դուք շատ թաքուն գերբով անդրադարձակ, գարգանտակը բաժնելու ուրեմն այդ հանգամանքով, այսօր գա Հեզբալլա, որը քաղաքական ուժ է Լիբանանյան դաշտին վրա, ինչ որ չէր ասկե 20 տարի առաջ, 30 տարի առաջ, 70-ական թվականներուն, և երրորդ գետը, Լիբանան-Թուրքիա հարաբերություններու ընթացքի փոփոխությունը և իհարկե այդ ընթացքին ցկած հավանական հետևանքները։ Մինչև որոշ ժամանակ և մինչև այսօր ընդհանրապես արաբական աշխարհը, հատկապես Սուրիա, Լիբանան, լավ գիհիշե մայիսի 6-ը օրինակի համար, բայց այսօր դնդեսական գաբերը և դարաձաշրջանեն ներս հարաբերություններու նոր ընթացքները գարձեք ձևովը նաև գստիպեն Լիբանանին, որ նոր հարաբերություններու ձավալ մմշակե Թուրքիո հետ, և իհարկե այդ բոլորին իդես ընդհանրապես հայկաուտը, Լիբանանահայկաուտը ղեկավարության հեղափոխական տաշնակցության լուր չի մնար։ Ես կգարձեմ, որ Լիբանանի համար հարաբերությունները ինչ որ հարաբերություններ կլան, չեմ գիտեր ինչպես պիտի բանեմ, բարդատրված է լիբանանցիներու, և լիբանանցիներու այս բարակային ամեն մեկ անց կամ նախակահ կամ քաղաքական ներկայացիչ, որ գայցել է
խմբակ մը գայցելի, գազմագերբություն մը գայցելի, համայնք մը։ Եվ ես չեմ կարծեր, որ վերջին Թուրքիո Tayyip Öcalan'ı Erdoğan'ı inerotyon Erdoğan'ı verçin aitselutyon aysin Lipananian khagakagautyan artink meche Turkiyo het yes kgarzem vor urish aitselutyun neru gerna Allah lasi haga stetsutyun Allah haga gashir Allah gam teragadarutyun me inchpes vor vercheres gderevi mich Turkiyo teragadarutyunner la adiga la yerpemen gilla gor Saudi Arabagan Saudi Arabio het Suryo michev ayo gam misyer girneru het asi michtal ist yerevitin hazor uzer girgan vor zirenk gha asin Lipanan inknurin asank haraperutyunner chi girnar voroshel Ասելը որ միշտ Հիրիպանանը տաշ տեղած է բոլոր շրջանի մեջ եղած հարցերով։ Այո։ Անոր համար ես կգարձեմ որ աս օջախը Լիպանանի օջախը միշտ վար պիտի մնա մինչև որ շրջանի բոլոր հարցերը լուծվի։ Փոխանակ այսին փոխանակ հարցերը եթե Սուրյո եւ Թուրքիո միջև կամ Սուրյո կամ եւ Սուդիեի միջև հարցեր կան ադոնք իրար մեջ չի պիտի լուծեն պիտի տաշտը պիտի ըլլա Լիպանան կամ եթե Եգիպտոս եւ Սուրիա հարց ունի կամ Եգիպտոս եւ Իրան հարց ունի աս հարցերը ընդա ճշփախտապար կամ լա Պաղեստինի մեջ Համասի հարցը կամ ամեն աս հարցերը ճշփախտապար Լիպանանի գլխու գոյտի եւ Լիպանանը առանց խող մնե որ ասին ամենքնուց ալ քախտիկ չէ 1975-ին վեր եւ դեռեւս քիչ մնալ առաջ 58-ի վեր 58-ի վեր միշտ ալ հարցերը այսինքն Լիպանանի մեջ գնջրո դեղած են համայնքային թրությունը միշտ օգտագործված է ճշմախտապար թա FN-ի հետ համայնքային թրությունը շատ ավելի արմատացավ Եվ գացությունը գմնա քրեթե նույնը որովհետև շատ ճիշտ նկատեցիք իհարկե փորձառության փերումով Լիպանանյան այդ գնջրոտ թաշտին վրա ընդհանրապես այլոց հարցերն են, որ գլուծվին և ոչ թե լիպանանցիներուն հարցերը։ Այնուամենայնիվ, դարձյալ գշեշտենք, լիպանանահայությունը և լիպանանահայ քաուտը գմնա նույնքան ուժեղ դրոփող սիրտ ընդհանրապես սփյուռքահայության համար և հագարակ բոլոր պայմաններուն և Բոլորս կրեթե ծանոթ ենք ամբողջ մոտավորապես 20 տարի դեված Լիպանանյան քաղաքացիական պատերազմի այդ թողոպոհի մեջ Լիպանանահայությունը հաջողեցավ իր գոյությունը բահբանել նվազագույն վնասներով եւ այս մեկը բնական ապարգենտատրե քաղաքական կորձունեության հմդություն։ Այս մասին քիչ մի ավելի մանրամասն դերևս կանտրադառնանք Բարոն Բարսումյանին հետ Կովասներեն ամիջապես հետո։ Զրույցը մեզի հետ է հարկելի բարեկամներ Լիպանանի Հանրապետության ջարդարարվեստի և եռանդուժի նախկին նախարար, ինչպես նաև Լիպանանի Հանրապետության խորհրդարանի դարիներու հայ համայնքի երեսփոխան Պարոն Շահե Բարսումյանը։ Պարոն Բարսումյան, նախքան ընդմիջումը անդրադարձանք Լիպանանյան քաղաքացիական պատերազմին և այդ պատերազմին հաջորդող կամ դեսակ այդ պատերազմին հետևանք եղող նոր իրավիճակներ ու ներառյալ ծայֆի համացայնությունը, ինչ որ իր հետ փերավ նոր կարծեք բաժանումներ, հագարակ այդ պատերազմին, հագարակ այդ դժվարին, պետք է ասել անդանելի պայմաններուն, գսեինք Լիպանանահայությունը հաջողեցավ բահբանել ինքը ղեկավարությամբ գազմագերբության մը, որուն կարծեք նշանապաններ այդ օրերուն բահբանել գոյությունը այդ քաոտին նվազագույն վնասներով եւ ճիշտ այդ նվազագույն վնասներով մեզի հաջողվեցավ դուրս գալ եւ դակավին այսօր մեծ ուրախությամբ Լիպանանահայությունը գշարունակե կորձել, գշարունակե սփրել իր լույսը, ապրիլ իր ցանկը, այս բոլորը բնականաբար գենտատրեն գսեի քիչ առաջ քաղաքական ղեկավարման հմդություն։ Հմդություն, որը գուկա դարիներու փորձառություն է, դերևս ոչ փորձառություն այդ երկրի մեջ, ոչ փորձառություն pedagogական մագարտակով, բայց ժողովրդի մը ղեկավարման փորձառություն։ Խնդրեմ։
Շատ ճիշտ գսեք, կուզեմ անդրադառնալ նախ որ պատերազմի դարիներուն գազմագերբությունը միասնապար մեր քույր գազմագ, այսինքն մեր Հնչագյան եւ Ռամգավար գազմագերբություններու հետ դրական չեզոքությունը որտեկրեցին եւ իմեդիանալով կամ մտահոգություննալով միշտ հայ համայնքի հայ ժողովրդի անվտանգությունը եւ մեր շնչար մեր շրջաններու մրջհամուտ կամ հայահոտ շրջաններու մեջ հայերու ապահովությունը նկատի ունենալով այսօր բամը փոխված չէ այդ նվադակներու մեջ միշտ հայ ապահովական տաշնակցությունը մտահոգ է մեր հայ համայնքի զավակներու անվտանգությամբ լավագույն ձևով իրենց հարցերը լուծման քաղաքական միշտալ փորձել ճիշտ որոշումներ առնել այդ նպատակին ծառայող եւ մեր ներկայությունը միշտալ փաստել որ մենք ներկայ ենք դեր հայերս ներկայ ենք նույն ուժը կներկայացնենք մեր քաղաքական ուժը միայն ընդրական օրերուն չէ ընդրական օրերուն մենք կփաստենք որ մենք այդ ուժը դեր կներկայացնենք կռնանք դերակատարություններ ունենալ անշուշտ որ մեր այս որոշումներուն կամ մեր այս բռնած թիրքերուն ճշգոհ անձեր կգտնանալ անշուշտ որ միշտ այդպես պիտի լա բարդվող կողմը միշտ ճշգոհ պիտի լա եւ մեզի շնորհակալություն պիտի հայտնեն այդ կողմը որ հետերնին մենք տաշնակցությունը տաշնագից եղածենք եւ եթե ընդրական հարց է ընդրությունները շահածենք Անակ որ աս կազմակերպության մտահոգությունը միշտ այս համայնքի Լիբանանի մեջ համայնքի անվտանգության հարց եղած է միշտ բարվոք կյանքը ապրեցնելու այս հայորդիներու անոր համարալ ունենք մենք մեր Կրասենյակը կազմակերպություն ունի Կրասենյակ հայ երեսփոխաններու բլոկի Կրասենյակը ուր միշտալ հայորդիները գրնան թիմել հոն եւ եթե հարցեր ունին pedagogan առնչությամբ հարցեր ունին միշտ այս Կրասենյակը պատրաստ է իրենց օգտակար լալու ինչպես նաեւ քիչ առաջ որ անդրադարձանք եթե pedagogan կառույցներում մեջ զեդեղվելիք պաշտոնեություն իբր հայ համայնքի բաժին միշտ մենք նախանցախին նախանցախին դերեղազենք եւ որ արիտը ներգրավված է որ ադոնք զեդեղենք բայց միշտ էլ պետք է ասել որ քիչ առաջ գարգանտագի հարցը բաների բայց չէ որ համայնքային բաժանումով է եւ այս տեսակ նշանակումներ միշտ էլ պետք է լան կառավարական նիստերու ընթացքին ճշմարտաբար աչափ դժվար գլագոր որ մյուս համայնքներու համացայնությունը պաշտոնեության բաժանմունքի իմաստով բավական դժվար է այսօր երուս որ այդ տեսակ նշանակումներ կարենան գնել ադիգամիա մեզի համար չէ ամենուն համար է ինչպես գիտեք երեք շաբաթի արդեն կառավարական ժողովներ ադեղի չեն ունենալ գոր հադուկ գիտեք որ այս հարերի իսպանական տադարանի միջազգային տադարանի հարցով բավական դժվար գացություններ է գանցնիկ գոր ընդանուր առմամբ մեր այսին ասե գազմագերբության միշտ չանք միշտ ներգայություն են իրականության մեջ միշտ քաղաքական գվայել ենք բոլորին կնահատանք եւ բանը աշուշ ինչպես որըսի ճշգոհ գողմեր պիտի ըլլան բայց ադոնք դմորնան որ անցյալին մենք ալ իրենց հետ տաշնագից եղած ենք նույն հիմակված ճշգոհները գրնանք վաղը նորեն հետերնին ըլլալ ասիկա գախում ունի օրվա քաղաքականության եւ օրվա մեր շահերու հետապնդման Խորքի մեջ այդ բոլորը շատ բնական երևույթներ են, որովհետև եթե հարց ու քաղաքականության այսօր գրնան որոշ տաշնակցությունները ստեղծվիլ, վաղը գրնան այդ տաշնակցությունները փոխվիլ, բատկերը փնավ դարբեր չէ Ամերիկայի մեջ կամ Հնդկաստանի մեջ, ու որ ժողովրդավարությունը որպես քաղաքական աշխատանք այնը սկսպունք է, սակայն Լիբանանյան գառույցներս
եւ լիբանանյան պայմաններով Փերումով երբեմն այնքան գսերվին լարվածությունները, որ գարցեք գմորցվի այդ բոլոր քաղաքական աշխատանքային սկզբունքը եւ հարցը գրծկսի գետրոնացվել մեկ ինչ որ երևույթի վրա եւ այդ մեկը գլա այդ օրվան երևույթ, ինչպես անդրադարձակ այս օրերուն միջազգային թադարանի ընդունման չընդունվելու Հիզբալլահի 14,000-ի տեր լմուստակբալի եւ այդ բոլոր խառնի ջղանչ վիճակի մեջ բնականաբար գացությունները գրնան սրվիլ, բայց վերջի վերջո լիբանանահայ քաղուտը, լիբանանահայ անհատը նվազ քաղաքացի չէ այդ երկրին։ Եվ այս գետին մասին մեր վերջին մեկ ռոբեի մեջ պիտի խնդրեմ, որ բզդիկ ճշտում մգամ հստակացում միևս կատարեք, որ լիբանանահայ քաղաքացին համահավասար քաղաքացի է ովևէ այլ քաղաքացիի նման։ Միշտ մատնանշած են գադիկա, ժամանակին միշտ մեզի երկրորդ դասակարգի լիբանանցիներ բան գնային։ Թաիֆեն վերջիրականության մեջ շատ բաներ փոխվեցան, քանի որ Թաիֆի համացայնությամբ մենք եղանք 7 համայնքներեն, 7 մեծ համայնքներեն մին։ Եվ այդ միշտ աս որոշումը գործադրելու կամ նախանցախնդիր են կազմակերպությունը, միշտ նախանցախնդիրը, որ չի խախտում չլա ասվարակային։ Ինչպես, այսինքն, եթե մենք պետք է Թաիֆյան համացայնությունեն ետքը, ամեն 14 նախարարի վրա պետք է մեկ հայ նախարար լա, ուրեմն երբ որ հիմա 30 հոգինոց նախարարություններ կգազմվին գոր, երկու հատ հայ պետք է լա, եւ միշտ նախանցախնդիր ենք, որ միշտ երկու հատ առաքելական հայ նախարար ունենանք։ Պիտի մատնանշեմ աստծերը սազին վրա հետևյալը, մինչև հիմա մենք երբ որ Թուրքիոտեմ անշուշտ ապրիլ 24-ի մեր ռած ցույցերը կամ բաները միշտ ագլլային, որ չարտի դեմ մեր տադի հարցը Թուրքիո կողմը ընդունվելն էր, վերջին այս մեր ցույցերուն լոզունգը հետևյալն էր, չի կործածեցինք մենք չարտերը, այլ կործածեցինք զուտ լիբանանյան քաղաքական լոզունգ, որ ոչ միայն մենք հայերս չարտված ենք, այլ լիբանանցի եւ բոլոր արաբ ժողովուրդը, եւ այդ եղած էր մեր այս անգամվա բանը, առանց նկատի առնելու բանը, ադի ասել է, որ եւ բավական դեղացի ներավամիտ կլակիչ մտերս երկացը դեղացի երեսփոխաններ ներկայ էին լիբանանցի դեղացի երեսփոխաններ ներկայ էին մեր ցույցերում։ Բարձ է, որովհետև գրգին անգամ գշեշտենք, լիբանանահայ քաղաքացին նվազ քաղաքացի չէ ովևէ այլ լիբանանի քաղաքացիներն։ Պարոն Բարսումյան, բավական մանրամասնություններ կային այստեղ այս զրույցին, այդտեղ պետական գարուցները ներս տաշնակցության կորձելագերբին վերաբերյալ, հատկապես անշուշտ այս պարակային լիբանանյան հյուսկենեն եւ գարավարական գարուցեն ներս։ Շատ շնորհակալություն ձեզի, հաջողություն ձեր և ուրբաթորված ծրագրին և հաջորդ ծրագիրներում։ Միան հիշեցնեմ, որ խոսքը կվերապերի ուրբաթ դեկտեմբերի 3-ի երեկոյան ժամի 7:30-ին Գլենդելիս ուրբ Աստվածածին եկեղեցվոյ մեջ տեղի ունենալիք գլոր սեղանին, որոնց մասնակիցներն մեկն է Պարոն Շահե Բարսումյանը։ Ծրագրի ավարտին շնորհակալություն նաև ձեր բոլորին, մեր մինչև հաջորդ հանդիպումը, բարի գիշեր։